Գործող կառավարության մասին ի՞նչ կարծիք ունեք։ Դուք մեզնից լավ գիտեք վիճակը, դրությունը, ով ինչ է։ Փաշինյանը ինքը թույլ է, թույլ։ Խոսք օրինակ ես մարդ եմ սպանել։ Ինձ հասնում է գնդակահարություն, ողջում դա։ Միակ կոպեկ փող մուծում են պետության, բաց թողնում։ Դա ճիշտ չի։ Պետք է ուղեղով մտածեն, հետո գիտես ոնց։ Մեր ժողովուրդը, մեր Հայաստանում հենց ղեկավարին չեն ընտրում այն ղեկավարը, որ գոնե իր ընտանիքը լավ է պահում, ինքը իրան լավ է պահում։ Եթե դու քեզ լավ չես պահում, ինձ ոնց կպահես։ Այսքան կոռուպցիայի համար խոսում է, որին դատա, անունադիր մատնացույց անում, ես մեկը կերել է, մեկը որին դատա։ Որից վերավ դրա տվավ բաժանավ թոշակառուներին կամ ժողովրդին։ Հայաստանում կոռուպցիա կա, թե չկա։ Որից են որին է։ Կոռուպցիա, կաշառակերություն։ Որ չեն դատում, չեն գնդակահարում, չեն բանամ, դա դառնում է կաշառա։ Կաշառա տալիս, երևի, չեմ կարող 100%-ով ասեմ, բայց ես էլ եմ այդ խոսքը կրկնում, բայց ինձ եթե 10 տարի ցմահ բանտարկություն արկող չեն տալիս, պատճառը ինչ է։ Ուրեմն կաշառա խոսել է կամ խնամի է խաղում, կամ ինչ որ մի բան։ Կոռուպցիան միշտ եղել է ու միշտ էլ լինելու է։ Չեն կարա վերացնեն, դա անհնարին է։ Միշտ էլ եղել, դա չի վերանա, դա սովորություն է, դա կյանքում չի վերանա։ Մեր ազգը փոխցիրող ազգ է։ Այդ դրա համար այսօր ենք։ Փողը լինի մարդ մարդուն է կծախի։ Հենց դե փողով էլ ծախում են, էլի։ Լավ փողը լինի կնիկն է կդավաճանի։ Փաշինյանի կառավարության մասին ի՞նչ կարծիք ունեք։ Գործ չունեմ, տելևիզորի մեջ է գցելու։ Ոչ մի լավ բան։ Ինչը լավ չի։ Իսկ ի՞նչն է լավ։ Արտաքին քաղաքականությունից սկսած ներսին հետ։ Դա զարաբաց է, ոչ ուզում եմ խոսեմ, ոչ ուզում եմ լսեմ։ Խոսամ ես ինչ անում ենք, խոսող կա ինչ են անում, ինքը իրա ուզածն անում, ինչ անում են ցան է։ Ուզում եմ այստեղից էլ փախնենք Պասկաստան, հիմա Պասկաստանից եմ փախնում, չեմ բանում, տեղ չունեն գնալու։ Տուն տեղ, սաղ թողած, ամերից թողած, մեր գերեզմանը զոհված տղաս թողած, սաղ թողած եկած, դե վարձով եմ ապրում։ Մի հավա բնում ապրում եմ, 70,000 փող եմ տալիս, ոչ մի տեղը գործի չեն ընդունում։ Հետո է վիճակը, ջիգեր, ինչ ասեմ քեզ։ Հա։ Հայրենիք թողել եմ 70 տարի ապրել եմ այն տանը, 23 մետրանոց տներ, դա գլուխ լիքը, ավտոն է թողել սաղ։ Ոտով եկել, ոտով քիչ ճանապարհ 40 քանի կիլոմետր եկել։ Ինչի համար, հետա, մեր կառավարության բռնած գործը դե դա է։ Народ это сброд, как нежная губка, нажмёшь как хочешь։ Էդ է ժողովուրդ։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ոչ մեկից օգուտ չունեմ ես։ Մուծումներն անում ենք ես տարածքի համար։ Կանգնում վաճառում ենք։ Գործող իշխանության աշխատանքներն ինչպես եք գնահատում, գոհ եք իրենց գործունեությունից։ Գոհ չեմ։ Վсё։ Հիմա ոչ մեկին հավատալի չի։ Ինչու։ Ինչու։ Զոռը խոսցրալ էլի։ Հաջողություն չի։ Ես իրանց չեմ ճանաչում, ճանաչել էլ չեմ ուզում։ Իրանք իրանց են կառավարում, ես էլ ինքս ինձ եմ կառավարում։ Ես իրանց հետ ընդհանրապես առնչություն չունեմ, ցանկություն էլ։ Մի բան գիտեմ, որ մարդ իր ընտանիքը չի կարում կառավարի, արդեն ուրիշինը չի կարա կառավարի։ Համերաշխությունը կառուցում է, անհամերաշխությունը քանդում է։ Իսկ ես տեսնում եմ ձեր հեռուստացույցով ձեր երկրի վարչապետը բոլորին եւ ընտանիքը եւ տարածքը ղեկավարները անհամերաշխ են, քանդում են։ Ճիշտ է։ Ես իրանց հետ առնչություն չունեմ։ Իրանք իրանց թող ղեկավարեն, մենք էլ մեզ ենք ղեկավարում։ Ես պոլիտիկայից հեռու եմ։ Դե որ ուզեն ավելի լավ կաշխատեն, Որտեղ են թերանում։ բայց որտեղ չեն թերանում։ Որ անընդհատ միջանցք են ասում Ադրբեջանը ստեղի համար, որ պետք է մեր այս տարածքը միջանցք դառնա։ Դա է մտատանջում։ Մտատանջում է, որ սա աշխարհը խառնվել է իրար պատերազմը։ Բա քիչ է դա։ Երրորդ համաշխարհայինն է սկսում ոնց որ։ Մի բան չեն մտածում, չեն անում, չեն մտածում ուրիշ բաների մասին։ Այդ ազգային ժողովը, որ ժողովը սկսում է, ոնց որ զինավարժություն լինի։ Ամոթ է, որ նայում ենք մենք, ամաչում եմ ես նայում եմ։ Լե ես ինքս ամաչում եմ նայում եմ։ Բոլորը գրագետ մարդիկ են ընտրված ժողովրդի կողմից։ Այդ ի՞նչ է։ Շշով խփեն իրար գլխի, քֆուր տան, իրար ծեծեն, Ոնց որ ուչենի լինի, բանակում ուչենի, այ տենց։ Ես տենց եմ պատկերացնում ազգային ժողովը, չգիտեմ ով ոնց ա ուզում անի։ Ամոթ ա, մարդիկ նայում են։ Հո լակոտ չեն։ Էս հողերը տալը, ես չգիտեմ, ոչ մեկը չի խոսում անցած հողերի մասին, հենց որը ուզում են տալիս են։ Արևմտյան Հայաստանը տվան մոռացան, Նախճեւանը տվան մոռացան, Ղարաբաղը տվան մոռացան, հիմա Սյունիքի համար են լրիվ տալով էլ սենց չի լինի։ Էս սենց Բայց վախ, մտահոգություն։ Դե վախ, ասեք թե վախ մեկ, հետո։ Եթե խելք ունենք, պետք է վախ էլ լինի, էլի։ Եթե մարդ Ասեք թե վախ։ ուղեղ ունի, պետք է վախ լինի։ Անասունը որ անասուն է, էլի որ մեկին իր մոտ մորթում ես, ինքը վատ է նայում։ Ոնց կարող է մարդը վատ չլինի։ Մի անգամ այս գործող կառավարություն, իշխանությունը ով է, թող մի անգամ ասեն, ախր մեզ էլ ուզելու բաներ ունեք։ Էն դարերից եկած։ Ով է տալու մերեն կորցրածները, զոռով վերցրածները, ով է տալու։ Էսենց տակ գնա, տակ գնա, տակ գնա։ Դեռ Շիրազը մասից ասելով մեռավ։ Մեղրու համար էլ են խոսում, մարդիկ արդեն Ուրիշ տեղ գործ չկա, իրանք ոնց որ վախենում էլ են, չեն էլ վախենում, մտածում են, ստեղ էլ կարող է տան կամ չտան։ Հա։ Ես իմ ախր սա մեր ասելով, վեճը ես ուզեմ, չուզեմ։ Մենք մեզ հարցնող մենք մեկը ասեք, հա, իրանք որ չէ չեն տալու կամ հակառակը չի դառնալու։ Ժողովուրդը արդեն այդքան բանը հասկանում են, սա լրիվ ջմամ խաղ։ 7 տարի, հա։ Ինչ միջանցք, դու կմոռանան այս միջանցքի մասին, այ քուր ջան, ինչ միջանցք։ Նախճավանը թող բաց անեն, մենք գնանք Երևան գաք։ Մենք գործ չունենք այն սարերում։ Ես 8 տարի այս ճանապարհով աշխատել եմ։ Շոֆերություն եմ արել։ Ճանապարհը նա էր։ Ոչ թե սա։ Ագեսա ճանապարհ, տասը մի ժամ ու կես ասում է։ Թող մի քիչ եսին։ Խոսա, խոսա։